Բարձ գերիշ չեմ հավատում, պարոն Մանթաշյան։ Այսինքն այն Արագի ԴՆՏ-ի պատասխանը, որ բացասական էր պարզվում է, հիմա դրական է։ Պարզվում է դրական է։ Արագը Հարութի տղին է, Արագին։ Արագը Հարութի տղին է։ Իմ Հարութի տղին Արագը։ Գարեգին, սարեց ձեր թեյը։ Ոչինչ։ Մարի, դու Արագի հետ խոսեցիր։ Ինչ պիտի խոսեի։ Դե, այն, որ դու ուզում էիր գնալ, այստեղ ով էր մնալու, Արագը պիտի մնար քո աղջիկներին ուսուցաներ։ Պապ, միտքդ փոխել ես։ Չէ, իհարկե չէ։ Բայց ինչ ես հարցնում։ Դե, պարզապես հետաքրքիր է, ուզում եմ իմանալ, դու որ գնում ես Արագը մնալու է, թե տոմսը առնելու հետևիցդ գա։ Գարեգին, ինձ թվաց, թե ճիշտ եմ, որ Արամը ձեզ հետ դրսում էր։ Հա, Արամն էր։ Բա ինչու ներս չեկավ։ Չուզեց։ Ես իմ սենյակում եմ, Սեդա։